Հայաստանի վիճակագրական կոմիտեն Հայաստանում հունիս ամսվա ընթացքում արձանագրել է գնանկում։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ Հայաստանի սպառողական շուկայում 1 տարվա գնաճը կազմել է 2.5, իսկ մայիսի նկատմամբ արձանագրվել է 1.9% գնանկում։ Բայց միևնույն է, գնանկումը քաղաքացու դրամապանակի վրա չի ազդում, քանի որ առաջին անհրաժեշտության սննդատեսակներն այդպես էլ չեն էժանանում։ Ըստ վիճակագրական կոմիտեի հունիսին մայիսի համեմատ Հանրապետությունում սննդամթերքն ու ոչ ալկոհոլային խմիչքը 4.5%-ով էժանացել է, ինչի վրա իր անմիջական ազդեցություն է թողել բանջարեղենի 28.2% գնանկումը։ Կաթնամթերքի, պանրի և հավկիթի շուկայում այս հունիսին անցած տարվա հունիսի համեմատ արձանագրվել է 4.9% գնաճ, բայց մայիսի համեմատ այդ ապրանքատեսակները 0.7%-ով էժանացել են։ Միայն ձուն հունիսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 37.6%-ով, իսկ մայիսի համեմատ գրանցվել է 1.3% գնանկում։ Մրգի շուկայում այս հունիսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ արձանագրվել է 8.6, իսկ մայիսի համեմատ 3.8% գնաճ։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ շաքարավազը ևս թանկացել է 0.7%-ով։ Չի բացառվում, որ այն առաջիկայում կթանկանա, քանի որ, ինչպես հայտնի է, այս շրջանում տնային տնտեսուհիները ավելի շատ են շաքարավազ օգտագործում փակոցների համար, իսկ տնտեսվարողներն էլ առիթից օգտվելով թանկացնում են։ Մսամթերքի շուկայում ևս թանկացումներ են արձանագրվել, այս դեպքում գնաճը կազմել է 0.6%, բայց եթե համեմատենք նախորդ տարվա հունիսի հետ, ապա թանկացումը զգալի է 3.1%։ Նշենք, որ տավարի փափուկ մսի 1 կիլոգրամը վաճառվում է 4590 դրամով, ոսկրոտ միսը 2890 դրամով, իսկ ահագարան մսի 1 կիլոգրամը 4000 դրամով։ Հիշեցնենք, որ տարիներ առաջ, երբ ոչխարի գլխաքանակը Հայաստանից զանգվածաբար արտահանվեց դեպի հարևան Իրան, հայկական շուկայում առաջացավ գարան մսի դեֆիցիտ և ահռելի գնաճ։ Դրա հետևանքով Հայաստանում կտրուկ նվազեց ոչխարի գլխաքանակը, իսկ ինչպես հայտնի է, ոչխարների վերարտադրությունը երկար ժամանակ է պահանջում, և հենց այս պատճառով է, որ այսօր ոչխարի մսի գինը կազմում է 4000 դրամ, այն երբեմն անցնում է 4000 դրամը։ Բացի այս, տեղեկացնենք, որ խոզի մսի 1 կիլոգրամը 200 դրամով թանկացել է հունիսին մայիսի համեմատ։ Ըստ որոշ մասնագետների, այն դեռ կթանկանա, քանի որ այս շրջանում մարդիկ շատ են խոզի միս գնում քաղաքից դուրս տանելու նպատակով։ Արմլուր լրատվականը տեղեկացավ նաև, որ հավի մսի 1 կիլոգրամը վաճառվում է 1450 դրամով, մինչդեռ նախորդ ամիսներին այն վաճառվում էր կիլոգրամը 1200-1300 դրամով։ Ի դեպ, մասնագետների գերակշիռ մասը պնդում է, որ այս շրջանում ոչ միայն մարդկանց սոցիալական վիճակն է վատթարացել, այլև նրանց գնողունակությունն է զգալի ընկել։